Վերջերս մենք կատարել էինք մի կարևոր քայլ, երբ անձը, որպիսի կարողանար քաղաքացիական կացության ակտերի գրանցման համար ծնունդը վերնել, գրանցել, նա պարտավոր չէր ներկայացնել, ենթադրենք, համապատասխան բժշկական հաստատությունից հաստատված տեղեկանքները, նրանք արդեն միմյանց փոխանցվում էին էլեկտրոնային եղանակով, այսօր կատարում ենք հաջորդ քայլը, երբ անձը, որպիսի ստանա երեխայի ծննդյան համար նպաստը, պարտավոր չէ դարձյալ օգտագործել մի քանի մարմինների ծառայություններ, այլ ուղղակի համապատասխան բաժնում, երբ գրանցում է երեխայի ծնունդը, ընդամենը ներկայացնի իր հաշվի համար և այդ ամենը կկատարվի ինքնաշխատ եղանակով։ Սա, ինչպես արդեն նշեցի, քայլերից ընդամենը մեկն է և մենք անընդհատ ներկայացնելու ենք նորանոր ծառայություններ, որոնք մատուցվելու են հեշտացված եղանակով։ Ընդհանրապես, մեկ անգամ եւս կուզենայի շեշտեի, ժամանակակից տեխնոլոգիաները էական հնարավոր նոր հնարավորություններ են ստեղծում, որպեսզի մենք կարողանանք կրճատել շփումը և ժամանակը պետական տարբեր մարմիններ, տարբեր ատյաններ դիմելու առումով, ինչը նշանակում է բնականաբար նաև կրճատել հիապես կորպցան։ Ինչը պատրաստում ենք շուտով անել, ինչի մասին կառավարությունը ազդարարել է, կարողանանք իրականացնել մոբայլ ID գաղափարը, ապա նշանակում է, որ ծառայությունների զգալի մասը հնարավոր կլինի ստանալ հենց համակարգչից կամ բջջային հեռախոսից առանց դիմելու գնալու համապատասխան մարմին, որտեղ դա հնարավորություն կընձեռի, մենք կոչում ենք դա անձի խիստ նույնականացում, այսինքն բոլոր անվտանգության ստանդարտներին համապատասխան նույնականացնելու և վստահ լինելու, որ դիմողը հենց կոնկրետ է կամ։ Ծառայությունների մատուցումը քաղաքացիներին կատարելագործելու առումով այս աշխատանքները շարունակական բնույթ են կրում և սա հերթական երկու արդեն պետական կառավարման մարմինների միջև համագործակցության եւս մի լավ օրինակ այն առումով, որ քաղաքացին մեկ պետական մարմին դիմելով իր համար անհրաժեշտ ծառայությունը ստանալու համար, տվյալ դեպքում քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններից ստանալու, ասենք, ծննդյան վկայականը, ունենում է հնարավորություն անմիջապես տեղում դիմելու, նաև սոցիալական ծառայություններից օգտվելու, և դա նշանակում է նաև քաղաքացու համար շատ ավելի մատչելի ծառայություն ամբողջական, ոչ միայն վկայականը ստանալու, այլ նաև իր սոցիալական իրավունքը իրացնելու, և պիտի նշեմ, որ այս աշխատանքները շարունակական բնույթ են կրում, առաջիկայում նախատեսում ենք նաև նոր ծառայություններ ընդգրկել այս ցանկի մեջ, որը մեծապես հեշտացնելու է մեր քաղաքացիների ծառայություններից օգտվելու հնարավորությունը և մաչելիցուն ու հասանելիցուն։ Մասնավորապես մենք նաև խնդիր ունենք ոչ միայն առաջին երկրորդ երեխայի ծննդյան միանվագ նպաստի նշանակում այս ձևաչափով անելու, այլ նաև երրորդ և հաջորդ, գիտեք, որ երրորդ երեխայի ծննդյան միանվագ նպաստը վճարելիս անհրաժեշտ է նաև երեխայի տվյալ ընտանիքում կարգաթիվը որոշել, իսկ դրա համար շատ ավելի շատ տեղեկատվությունը անհրաժեշտ։ Մենք ունենք խնդիր, որ նախկին տեղեկատվությունը քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններում դեռևս որոնք թվայնացված չեն, հետևաբար դեռևս պահանջվում են փաստաթղթային ներկայացումներ քաղաքացիների կողմից, դրա համար դեռևս այս ձևաչափը չի աշխատում, բայց նախատեսել ենք արտարադատության նախարարության հետ, որ այս աշխատանքները շարունակվելու են համատեղ, և 18 թվականի հունվարի 1-ից պիտի անցում կատարենք նաև երրորդ և հաջորդ երեխաների համար ծննդյան միանվագ նպաստը այս ձևաչափով նշանակելու, նաև ընտանեկան դրամագլուխը, այսինքն առանձնացումի հիման վրա, նաև նախատեսված է մահվան վկայականները տրամադրումը ևս կենսաթոշակառուի մահվան դեպքում թաղման նպաստներ այդ նույն ձևաչափով արցանզիումի հիման վրա նշանակումը և վճարումն իրականացնել, այսինքն բոլոր այն ծառայությունները, որոնք հնարավոր կլինի տրամադրել մեկ ձևաչափով, մեկ կանգառում, դրանք բոլորը քայլ առ քայլ իրականացվելու են։ Ինքը օրորի ցանկանում է վերանայել նպաստների չափը, կա նախարարության ծրագրում դա մեկ, և օրերս շրջանառության մեջ էր մտել արտագնա աշխատողների նպաստի հարցը, ես ուզում էի իմանալ, ինչն է պատճառը, որ արտագնա աշխատողները նպաստից կզերկվեն, չէ՞ որ սրանք նույնպես սոցիալապես խոցելի խումբն է և նրանք հենց հարկադրված են։ Իրականում մեկնաբանության հետ բացարձակապես համաձայն չեմ, որովհետև խոսքը չի գնում արտագնա աշխատողների ընտանիքներին հատուկ նպաստից զրկելու մասին, այդպիսի խնդիր դրված չի և չի կարող լինել,
Խնդիրը վերաբերում է հետևյալին. Մենք ունենք անապահության գնահատման համակարգ, որը համապատասխան չափորոշիչներով գնահատում է յուրաքանչյուր ընտանիքի անապահության մակարդակը։ Դուք գիտեք, որ բազմաթիվ ցուցանիշներ են եւ գործոններ են ազդեցություն ունենում անապահության գնահատման վրա, այդ թվում նաեւ բնականաբար եկամուտ ունենալը կամ չունենալը։ Եվ տվյալ դեպքում խնդիրը վերաբերում է նրան, որ եթե այսօր մենք եկամուտների հետ կապված առկա տեղեկատվական շտեմարաններից կարողանում ենք ճշտել, հա, ինչքան եկամուտ կա տվյալ ընտանիքում, տվյալ աշխատունակ անձի մոտ, մենք տվյալ դեպքում, եթե ունենում ենք որևէ ընտանիքում բացակա անդամ, ընդհանրապես խնդիրը վերաբերում է ճշգրտելու տվյալ ընտանիքի անդամի բացակայության հանգամանքը որպես գործոն, որը պետք է հաշվի առնվի անապահովության գնահատումն իրականացնելիս։ Այսինքն մենք այս մեթոդաբանությամբ, այս քայլերով փորձ ենք անում լուծել այն հիմնարար խնդիրը, որը նաև հասարակության բավականին լայն շերտեր արծարծում են ու նաև ճիշտ են արծարծում, որ պետք է բարձրացնել անապահովության գնահատման համակարգի հասցեականությունը եւ այն ընտանիքները, որոնք որ անապահով չեն, չօգտվեն այդ իրավունքից, իսկ նրանք, ովքեր անապահով են, բայց դուրս են մնացել համակարգից, այն նրանք օգտվեն այդ իրավունքից։ Իսկ որ արտագնա աշխատողի մեկնողները կարողանում են փողարկել իրենց կանանցքը, ստիպված են։ Բնականաբար այդ գործոնը որպես այդպեսին հաշվի չի առնվելու, եթե չկա եկամուտ, ուրեմն եկամուտ հաշվի չի առնվելու։ Մենք խոսում ենք հետեւյալի մասին, որ եթե կա եկամուտ, եկամուտը պիտի արտացոլվի տեղեկատվական համակարգում եւ դրա հիման վրա որոշվի անապահովության միավորը։ Այսօր նույն անապահովության գնահատման համակարգում մենք ունենք բազմաթիվ ընտանիքներ, գիտեք 106,000 ընտանիք ընդգրկված է այդ համակարգում եւ նպաստ է ստանում, որտեղ կան աշխատող քաղաքացիներ նպաստացող ընտանիքների մեջ։ Այսինքն աշխատելը, աշխատավարձ ստանալը դեռևս չի նշանակում զրկվել նպաստից։ Աշխատավարձը դա գործոններից մեկն է, որը ազդեցություն է ունենում անապահովության միավորի վրա։ Հետևաբար, եթե կա ընտանիքում մեկ աշխատունակ անձ, մեկ աշխատող պայմանական ցածր աշխատավարձով եւ 5 խնամարկյալ պայմանական նորից, ուրեմն այստեղ միանշանակ է, որ տվյալ ընտանիքը նաեւ պետական աջակցությունից օգտվում է եւ օգտվելու է։ Այսինքն խնդիրը բացարձակապես չի վերաբերում, եթե անձը աշխատող է, ապա նպաստ համակարգից պետք է դուրս մնա։ Այդպիսի խնդիր գոյություն չունի։ Բյուջեի քննարկումները նոր են սկսվել 2018 թվականի, այս պահին դեռևս հստակ որևէ տվյալ չեմ կարող ներկայացնել։